1980 թվականի ավերիչ երկրաշարժից տուժած Ստեփանավանը վերակառուցման արդյունքում ընդարձակվեց մինչև Ձորագետի ձախափը։ Հենց այստեղ էլ Ստեփանավանցիները նոր եկեղեցի են կառուցում, որ կոչվելու է Սուրբ Աստվածածին։ Նույնանուն եկեղեցի Ստեփանավանն ունեցել է, սակայն այն խորհրդային տարիներին քանդվել է։ Ստեփանավանում խոսում են, որ քանդման աշխատանքների ղեկավարը հետո ծանր հիվանդացել է։ Նոր եկեղեցու հիմնարկեքը կատարեց Գուգարած թեմի առաջնորդը։ Օծված քարերը հիմքում տեղադրեցին խաչքավորները, իսկ Լոռու մարզպետն ու Ստեփանավանի քաղաքապետը գավթի տակ զետեղեցին օրհնված գիրը։ Ստեփանավանցիները այսօրվան երկար են սպասել, և ես համոզված եմ, որ այն հավատքը, որ կա մեր Ստեփանավանցիների մեջ, անպայման եկեղեցու կլինելու դեպքում կկրկնապատկվի և իրենք իրենց աղոթքատեղին կունենան։ Վերջապես Ստեփանավանում մի կարևոր գործ է կատարվում, որի համար բոլորս ուրախ ենք շատ, որովհետև չկար մի փոքր եկեղեցի, ժողովրդի կեսը չեն է տեղավորվում, իսկ ես արդեն կլինի բոլորի համար ոնց կարևոր մեծ կառույց։ Եկեղեցին կառուցվում է Ստեփանավան բարեգործական հիմնադրամի հանգանակությամբ, որ բացել են Ստեփանավանի քաղաքապետը եւ ռուսաստանաբնակ Ստեփանավանցի բարերարներ՝ Ավակ, Միհրան եւ Ժիրայր Խանեդանյան եղբայրները։ Աստվածօրնի այս քաղաքը, եւ որ Սուրբ Սարգիս եկեղեցու եւ Սուրբ Աստվածածին եկեղեցու օրնությունը հավետ Ստեփանավանի տարածաշրջանի ժողովրդի վրա լինի։ Սուրբ Աստվածածինը բազիլիկ է լինելու։ Շինարարական աշխատանքներն իրականացնում է Տրիտոն սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Ավարտը նախանշված է 2 տարուց։ Երիտասարդներին ձգտեն, դակ փչուր, որտեղ լինեն, որ ուր գնան, որ երկիրը լինեն։ Միշտ պետք է հիշեն իրենց արմատները, իրենց հողը, իրենց հոգևոր հիմքը։ Դա մեր հայկական քրիստոնեությունն է, հայ քրիստոնեությունն է մեր առաքելական եկեղեցին։ Տոնական օրը Ստեփանավանում շարունակվեց մինչ 3 օր։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յորչյան, Եկեղեցական կյանք։